Ռուսաստան արևմուտք միջնորդության մրցավազք է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարցում։ Ամենատարբեր հարթակներում հենց մայրաքաղաքներում են առաջադրում միջնորդական թեկնածությունը։ Ռուսաստանի արտգործնախարարը նույնիսկ կարծում է, թե արևմուտքի սպարտադրանք էլ կա։ Արևմուտքը համառորեն իր ծառայություններն է պարտադրում Հարավային Կովկասում, մասնավորապես հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացում։ Մոսկվան կմասնակցի Բաքվում կայանալիք COP29-ին դեռ հստակ չէ։ Կրեմլի խոսնակ Պեսկովներ 10 պետական լրատվական գործակալությանն ասել, թե դեռևս հստակ չէ Պուտինը կմասնակցի COP29-ին թե ոչ։ Իսկ մինչև COP կլիմայական այս միջազգային համաժողովը առաջիկա 10 օրյակում խաղաղության փաստաթուղթ կստորագրվի, ինչպես Փաշինյանն էր առաջարկել Ալիևին մոսկովյան հանդիպմանը։ Այս առումով հայկական կողմում տրամադրությունները վատատեսական չեն, բայց Երևանը կմասնակցի թե ոչ, դեռ պաշտոնապես չի հաստատում։ Վերջնական որոշում չունենալու COP29-ին մասնակցելու վերաբերյալ, որովհետև ասում են, ըստ էության մասնակցությամբ կարող եք լեգիտիմացնել Ադրբեջանի իրավունքը այդ համաժողով անցկացնել։ Լեգիտիմացնելու խնդիր չունենք, մենք քվեարկել ենք, օգնել են, որ այդ COP29-ն է։ Իսկ արևմուտքում կարծում են, թե COP29-ը Բաքվի համար լավ առիթ է հարևանների հետ հարաբերությունները կարգավորելու։ Եվրահանձնակատար Նիկոլաս Շմիթը հենց ադրբեջանական ռեպրեսիաները քննադատող բանաձևի ընդունման ընթացքում այս մասին հայտարարեց։ COP29-ը խաղաղության պատմական հնարավորություն է։ Հայաստանն ու Ադրբեջանը երբեք այսքան մոտ չեն եղել տասնամյակների հակամարտության հաղթահարմանը։ Ամերիկյան առաջատար Վաշինգտոն Փոստը, սակայն, հենց այս օրերին քննադատեց COP29-ը Բաքվում անցկացնելու ՄԱԿ-ի որոշումը, նկատելով, որ Ադրբեջանին վստահելով այդ միջոցառումը, աչք են փակել Ալիևի ռեժիմի բռնաճնշումների վրա։ Արդյունքում աշխարհի ամենաճնշող կառավարիչների եւ հանածով առելիքի ամենաերանդուն արդյունահանողների կանաչ լվացման դեպքերը կրկնվում են։ Ամենաճնշող կառավարիչները, ինչպես Վաշինգտոն Փոստն է բնորոշել, ելի վերջնագրեր են ներկայացնում։ Ադրբեջանի արտգործնախարար Բայրամովը Մեծ Բրիտանիայի պետքարտուղար Դաութիի հետ հայ-ադրբեջանական կարգավորում է քննարկել։ Ասել է, Հայաստանի սահմանադրության մեջ Ադրբեջանից տարածքային պահանջները գործընթացի հիմնական խոչընդոտն են։ Բայրամովը մի ձևակերպում էլ արել է, Ադրբեջանն ու Հայաստանը լուրջ առաջընթաց են գրանցել խաղաղության շուրջ բանակցություններում։ Պարզ չէ, սակայն, չի հստակեցրել, թե լուրջ առաջընթացը փաստաթղթի հատկապես որ կետերի վերաբերյալ է։ Այսինքն, այժմ Երևանը չհամաձայնեցված կետերը համաձայնեցնելու մոտարկումից է խոսում, Բաքուն սակայն էլի վերջնագրեր է դնում սեղանին։ Սիրանուշ Մուրադյան, ժամը լրատվական։